Բարդ շանտի եթերում լրատվության ժամ է 19 հունիսի ուրբաթ։ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքի ներկայացուցիչ Արամ Վարդևանյանը ազգային ժողովի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելու վերաբերյալ դիմում է մուտքագրել Սահմանադրական դատարան։ Դաշինքը պահանջում է անվավեր ճանաչել Կենտրոնական դրական հանձնաժողովի կողմից հունիսի 14-ին ընդունած ընտրությունների արդյունքների վերաբերյալ որոշումը եւ անվավեր ճանաչել ընտրությունների արդյունքները կամ նշանակել ընտրությունների երկրորդ փուլ։ Բացի ուժեղ Հայաստան դաշինքից ընտրությունների արդյունքները Սահմանադրական դատարանում վիճարկելու մասին այս պահին դիմումներ են ներկայացրել Հայաստան դաշինքը, Բարգավաճ Հայաստան, Միասնության թևեր, Դեմոկրատիա օրենք կարգապահություն եւ Հանուն Հանրապետության նոր ուժ կուսակցությունները։ Սահմանադրական դատարանը դիմումը մուտքագրելուց հետո երկօրյա ժամկետում աշխատակարգային նիստում որոշում է դիմումի ընդունելիության հարցը։ Այս մասին տեղեկացնում են Սահմանադրական դատարանից։ Դիմումը վարույթ ընդունվելու դեպքում նշանակում է զեկուցող դատա, որը գործը նախապատրաստում է դատաքննության։ Ազգային ժողովի ընտրությունների արդյունքների վերաբերյալ վեճերով դատաքննություն իրականացվում է բանավոր ընթացակարգով։ Սահմանադրական դատարանը պարտավոր է գործը քննել եւ որոշում ընդունել դիմումի մուտքագրման օրվանից ոչ ուշ, քան 15 օր հետո։ Քննչական կոմիտեն հայտնում է, որ ընտրակաշառքի գործով կալանավորվել է ուժեղ Հայաստան դաշինքի падգամավորի թեկնածու Աշոտ Եղիազարյանը։ Ըստ քննչական կոմիտեի քրեական վարույթով տվյալներ են ձեռք բերվել, որ Եղիազարյանը մի խումբ անձանց հետ Արտաշատ համայնքի 100-ից ավելի ընտրողի ընտրակաշառք է տվել հունիսի 7-ի ընտրություններին ուժեղ Հայաստան դաշինքի օգտին քվեարկելու պայմանով։ Քննչական կոմիտեի հաղորդմամբ ընտրակաշառքի չափը կազմել է 100,000-ից մինչև 500,000 դրամ։ Այսօր առավոտյան ձերբակալվել էր ազգային ժողովի նախկին падգամավոր Ռուբեն Հակոբյանը։ Քննչական կոմիտեից հայտնում են, որ ազգային ժողովի նախկին падգամավորը կատարել է ատելություն, խտրականություն, անհանդուրժողականություն, թշնաման քրահարելու եւ քարոզելու վերաբերյալ հայտարարություն։ Հսկող դատարանի դատախազի որոշմամբ Ռուբեն Հակոբյանի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում եւ վարչական հսկողությունը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան։ Խորհրդարանական այսօրվա ճեպազրույցների ընթացքում քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայացուցիչները անհիմն են որակել ընտրությունների արդյունքներից դժգոհությունները, նշելով, որ ընդդիմությունը փողոցային պայքարի ներուժ չունի։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից էլ վստահեցրել են, որ ընդդիմությունը կշարունակի համատեղ պայքարը մինչև փոփոխությունների հասնելը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղար Արտուր Հովհաննիսյանն անդրադառնալով ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանի ընդդիմադիր ուժերի համախմբման եւ փողոցային պայքար սկսելու մասին հայտարարություններին նշեց, որ ընդդիմադիր ուժերը փողոցային պայքար սկսելու քաղաքական ներուժ չունեն։ Վերադառնալով հարցի այն կտորին, որ մարդը կոչում է գլուխներ, դե եթե մարդիկ գնացել են փող են բաժանել, այդ եղանակով են մեծամասամբ իրենց քվեները ստացել, մանդատագողությամբ են զբաղվել փող բաժանելով, փորձել են Հայաստանի Հանրապետությունը վաճառել իրենց տերերին, էլ ինչպես պետքա խոսա ինքը իր ընտրողների մասին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարի պնդմամբ ընդդիմադիր ուժերի օրակարգը Հայաստանի քաղաքացիներին չի կարող համախմբել փողոցային պայքարի շուրջ։ Ինչի կողքը պետքա կանգնի մարդը, ես ուզում եմ հասկանամ։ Հայաստանի Հանրապետությունը պատերազմի մեջ ներքաշելու օրակարգի կողքը պետք է կանգնեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Կարծում եմ, որ նրանք որևէ ներուժ չունեն, բովանդակության մասին խոսել էլ չենք կարող։ Նա նաև հայտարարեց, որ ընդդիմադիր ուժերը վաղուց են միասին գործում։ Պարզից էլ պարզ է, թե մենք ում հետ գործ ունենք, ջախջախվել է պատերազմի եռագլուխ ընդդիմությունը եւ ջախջախվելու է առաջիկայա խորհրդարանում։ Իրականում Հայաստանի Հանրապետությունը փրկվեց իշխանազավթումից, որի փողի ուժով փորձում էին այդ քաղաքական ուժերը իրականացնել եւ իրապես այն որ ասում են համախմբվելու ենք, մենք վաղուց ենք խոսել այդ մասին եւ նորություն չէ, որ ենք վաղուց համախմբված են, նույն կետից կառավարվում են, նույն կերպ գործում են եւ այն բոլոր քրեական գործերը, որ հակակոռուպցիոն կոմիտեում կա, վկայում են այդ մասին, որ այդ հատկապես այդ եռագլուխ հրեշը իրար հետ է գործել Հայաստանի Հանրապետության պետականության դեմ։ Արտուր Հովհաննիսյանը անդրադարձավ նաև ընդդիմության վերջին շրջանում խորհրդարան չգալու փաստին։ Ես ուզում եմ, որ սրա մասին մեր քաղաքացիներն իմանան, նրանք անգամ շենք չեն եկել։ Ես չեմ խոսում նիստերի դահլիճ չգալու մասին, նրանք շենքից ինչ որ շարավղով փախած են ինչ որ մի հեռավորությունից։
Հովհաննիսյանի այս դիտարկումից քիչ անց նույն սենյակում ճեպազրույցի եկավ Հայաստան խմբակցության անդամ Քրիստինե Վարդանյանը, նախ խոսելով խորհրդան չգալու իրենց մարտավարության մասին։ Դա մարտավարություն է։ Այդ մարտավարությունը մենք երբեք չենք ասել, որ չի կարող փոխվել։ Այո, մենք այն ընդդիմադիր ուժն ենք, որ բոյկոտել է օրինակ ամիսներ շարունակ։ Գնահատել ենք, հասկացել ենք դա արդյունավետ չի, փոխել ենք մարտավարությունը։ Գնահատել ենք, որ այս շաբաթ հարցը պատասխանին պետք է մասնակցել, գնացել ենք հարցերը տվել ենք։ Գնահատել ենք, որ Նիկոլ Փաշինյանը իր թեզերի հետ պետք է մնա այդ շաբաթ։ Չենք գնացել, մենք մարտավարություն փոխելու հետ խնդիր չունենք։ Մենք խնդիր ունենք նպատակներ փոխելու հետ, որը երբեք չենք արել եւ չենք անելու։ Անդրադառնալով ընդդիմադիր ուժերի համախմբման հայտարարությանը, Վարդանյանն ասաց, որ համագործակցության ձևաչափերը որոշում է ընդդիմությունը։ Մենք չենք պատկերացնում սահմանափակ համագործակցություն, բաց ենք, պատրաստ ենք համագործակցության համար բոլոր այն ուժերի հետ, ում գնահատականները համընկնում են եւ ում նպատակը փոփոխությունն է։ Քանակ կա հայրենիք փրկելու փորձերի համար։ Պիտի փորձենք այնքան, մինչև հաջողի։ Ինչու չի հաջողել։ Որովհետև Հայաստանում տերոր է։ Գիտեք ինչ է հաջողվել անգամ այս տերորի պայմաններում, անգամ այսքան երկրի ներքին գործերին ուղիղ միջամտության։ Հաջողվել է շուրջ 200,000-ով ավելացնել ընդդիմադիր քվեները։ Հաջողվել է այնպես անել, որ իշխող ուժը ոչ միայն համանդրական մեծամասնություն չունենա, այլ նաև 50+ արդյունք չունենա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարն անհիմն համարեց պնդումները, թե իշխանությունը դժգոհ է ընտրությունների արդյունքներից եւ շահագրգռված է դրանց անվավեր ճանաչմամբ։ Նրա խոսքով քաղաքացիական պայմանագիրը միանձնյա կձևավորի կառավարություն եւ որևէ խոչընդոտ չկա պետական շահերն առաջ մղելու համար։ Ալխազղազարյանն էլ կարևորեց ընտրակաշառքի դեմ պատժամիջոցների խստացման նախաձեռնությունը, նշելով, որ այն կօգնի, որպեսզի իշխանությունը ձևավորվի հիմնականում Հայաստանում բնակվող քաղաքացիների կամարտահայտությամբ։ Տիգրան Օվակիմյան, Հորիզոն։ Եվրոպական հանձնաժողովը Հայաստանին հատկացրել է 34 միլիոն եվրո մասնավոր հատվածի վրա Ռուսաստանի կողմից առևտրային սահմանափակումների հետևանքները մեղմելու համար։ Ֆինանսական աջակցությունը նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի հայտարարած համապարփակ աջակցության փաթեթի առաջին մասնաբաժինն է։ Հիշեցնենք, որ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը հայտարարել է, որ Եվրամիությունը 50 միլիոն եվրո անհապաղ օգնություն կտրամադրի Հայաստանին։ Ռուսաստանն ու Ուկրաինան շարունակում են փոխադարձ հարվածները ուկրաինական կողմի հաղորդմամբ ռուսական ուժերն 80 անօդաչուներով հարձակում են իրականացրել երկրի շրջանների ուղղությամբ հարվածների հետևանքով Սումիում, Խարկովում, Դնեպրոպետրովսկում հաղորդում է զոհերի ու վիրավորների մասին։ Իր հերթին Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, որ հակաօդային պաշտպանության համակարգերը որսացել ու ոչնչացրել են 133 ԱԹՍ-ներ երկրի տարբեր շրջաններում։ Միջազգային կարևոր նորությունների մասին կպատմի տեսաշարը։ Շվեյցարիայի Բյուրգենշտոկ քաղաքում նախատեսված Միացյալ Նահանգների Իրան բանակցությունները հետաձգվել են։ Այս մասին հայտարարել է Շվեյցարիայի արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Իրանի, Կատարի եւ Պակիստանի միջև նախատեսված խորհրդակցությունները հետաձգվել են։ Շվեյցարիան շարունակում է պատրաստական մնալ աջակցելու այս բանակցություններին։ Բուրգենշտոկում իրականացվող համապատասխան նախապատրաստական աշխատանքները շարունակվում են։ Չեղարկման պատճառները կամ նոր ամսաթիվը առայժմ հայտնի չեն։ Ավելի վաղ Սպիտակ տնից հայտնել են, որ ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի այցը Բյուրգենշտոկ հետաձգվել է լոգիստիկ խնդիրների պատճառով։ Իրանական լրատվամիջոցներն էլ հաղորդել են, որ Թեհրանն է հետաձգել իր պատվիրակության այցը Շվեյցարիա Լիբանանի վրա Իսրայելի շարունակվող հարձակումների պատճառով։ Միացյալ Նահանգների զինված ուժերը դադարեցրել են Իրանի ռազմածովային շրջափակումը եւ այլևս չեն խոչընդոտում իրանական նավահանգիստներ մտնող կամ դուրս եկող նավերի տեղաշարժին։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ կենտրոնական հրամանատարությունը, նշելով, որ ԱՄՆ ռազմանավերը կմնան տարածաշրջանում ձեռք բերված համաձայնությունների կատարմանը հետևելու համար։ Հրամանատարության հաղորդագրության մեջ նշվում է, որ նրանց առաքելությունը կլինի ապահովել համաձայնագրի բոլոր դրույթների պահպանումը եւ վերահսկել դրա կատարումը։ Իրանը 60 օրվա ընթացքում Հորմուզի նեղուցում որևէ ծառայության համար վճար չի գանձի, իսկ ծախսերը կծածկի Իրանի կառավարությունը։ Երկրի ազգային անվտանգության գերագույն խորհրդի հայտարարության մեջ նշվում է, որ Հորմուզի նեղուցով տարանցիկ անցնել ցանկացող բոլոր նավերը դեռևս պարտավոր են դիմումներ ներկայացնել Իրանի Պարսից ծոցի անվտանգության վարչություն, սակայն բոլոր դիմումները կմշակվեն անհապաղ։ Խորհուրդը հավելել է, որ Իրանը կձեռնարկի բոլոր միջոցները Հորմուզի նեղուցը ականազերծելու համար համաձայն Միացյալ Նահանգների հետ կնքված հուշագրի։ Հայտարարության մեջ նշվում է, որ հաշվի առնելով Հորմուզի նեղուցի ջրերում հատուկ պայմանները եւ որոշակի անվտանգության սպառնալիքների առկայությունը, ինչպես նաեւ անվտանգ նավարկություն ապահովելու եւ ծովային վթարները կանխելու անհրաժեշտությունը, նավերը պետք է հետևեն իրենց նշանակված ժամանակացույցին եւ երթուղիներին, ինչն էլ աստիճանաբար կբարձրացնի թողունակությունը։
Իրանի գերագույն առաջնորդը ժողովրդին ուղղված ուղերձում անդրադարձել է Միացյալ Նահանգների հետ ստորագրված փոխըմբռնման հուշագրին։ Մոջթաբա Խամենեին հայտարարել է, որ սկզբում դեմ է եղել Միացյալ Նահանգների հետ բանակցություններին եւ գործարքին, սակայն նախագահ Մասուդ Փեզեշքյանը նրան հակառակն է համոզել։ Անձամբ ես սկզբունքորեն այլ կարծիքի էի, բայց հաշվի առնելով այն երաշխիքները, որոնք հարգարժան նախագահը, որպես ազգային անվտանգության գերագույն խորհրդի ղեկավար, տվեց ինձ իր եւ խորհրդի մյուս անդամների անունից Իրանի ժողովրդի եւ դիմադրության ճակատի իրավունքների պաշտպանության համար, ինչպես նաեւ իր պատրաստակամությունը պատասխանատվություն կրելու դրա համար, ես տվել եմ իմ համաձայնությունը։ Նա նաեւ հստակորեն նշեց, որ եթե ամերիկյան կողմը չփորձի չափազանց մեծ պահանջներ ներկայացնել, դրանք չեն ընդունվի։ Իրանի գերագույն առաջնորդը հավելել է, որ թույլատրել է ուղիղ բանակցություններ վարել Վաշինգտոնի հետ, սակայն դա չի նշանակում, որ Թեհրանն ընդունում է ամերիկյան կողմի դիրքորոշումը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Անի եւ ավստրիական թաղամասերի 37 փողոցների հիմնանորոգումը կսկսվի 2027 թվականին։ Նոր ժամկետը վերաբերում է վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի Գյումրիի քաղաքային ճանապարհներ ծրագրին։ Նախագծային ընկերության ներկայացուցիչները հաջորդ շաբաթ կսկսեն գեոդեզիական չափագրումներն ու հետազոտությունները նախագծային փաստաթղթեր կազմելու համար։ Ապրիլին մասնագետները երկու թաղամասերի հիմնանորոգման ենթակա փողոցներում արդեն կատարել են նախնական ուսումնասիրություններ։ Շահագրգիռ բոլոր մարմինների հետ, այդ թվում նաև պատվիրատուի ներկայացուցիչների հետ կսկսվի դետալային փողոցառ փողոց ուսումնասիրություններ պարտանյութերի հիման վրա եւ մանրամասն նախագծման փուլը։ Ծրագրի պատվիրատուի Գյումրիի քաղաքապետարանի ոլորտային պատասխանատուների հետ հանդիպումը նախագծային փուլի հարցերի քննարկմանն էր նվիրված։ Ենթակառուցվածքների, ներքին կոմունիկացիաների, անի եւ ավստրիական թաղամասերի հատակագծային քարտեզներն են ներկայացրել տեղի մասնագետները։ Առաջարկվում է նախագիծ կազմելիս դրանք հաշվի առնել եւ կիրառման եղանակ մշակել։ Ջերմոցանցի սխեմաները սրանք տեղադրել կունակ, որ նախագծողը տեսնի որտեղ ունեցել են նախկինում այդ ջերմոցանցի կզեր։ Չի քանդեք, ասում չէ, կարող է քանդել համակարգը։ Հետագայում կարող է պետք է այնքան ուժ կառույցներ, որոնք օգտագործել կարող են։ Մենք ստե պարզորագրում ենք ավելի մեծ տուները, որ գլխավոր խողովակաշարի անտիջերմոցանցի լայն է, 2.5 մոդապես 2.5 Փորձագետի ասած լուրջ կառույցները անի թաղամասում նախկինում կենտրոնական ջեռուցումն ապահովված ցանցի մասին է, որը դադարեց գործել 2006 թվականից ստորգետնյա խողովակները մաս-մաս ապամոնտաժվեցին ու վաճառվեցին, բայց դրանց խրամուղիները պահպանվում են։ Առաջարկներն ընդունելի են համարում նախագծողները, բայց դրանք հաշվի կառնեն, երբ համադրեն իրենց նախագծային լուծումների հետ, թե որքանով են նպատակահարմար օգտագործել ստորգետնյա հին ենթակառույցները։ Վզեպի փողոցաշինական ծրագրով վերկետնյա բոլոր տեսակի մալուխները պետք է փոխարինվեն ստորգետնյա անցումի։ Նախագծային ընկերությունը հարցումներ է արել հանրային բոլոր ծառայություններից ստացել ներքին կոմունիկացիոն ցանցերի վերաբերյալ տեղեկատվություն։ Ըստ այդմ թաղամասերում կսկսեն գեոդեզիական չափումները։ Ոչ միայն չափագրումները, բազմաթիվ գործառույթներ ունենք, ինքը ծրագրի իրականացման աջակցության պայմանագիր է, որի շրջանակներում նաև նախատեսում ենք ստանալ նախագծանախահաշվային փաստաթղթեր։ Պլանավորվում է, որ արդեն եկող շաբաթվա սկզբից նախագծող թիմը կլինի արդեն տեղանքում եւ փողոց առ փողոց ու մայթ առ մայթ պիտի անցնեն այդ ամեն ինչը հստակեցնելու համար։ Անի եւ ավստրիական թաղամասերի բակերում ու փողոցներում նաեւ մայթերին անկանոն կերպով տեղադրված են տաղավարներ ու ավտոտնակներ, որոնց ապամոնտաժման կամ տեղափոխման հարցերը քաղաքային իշխանության օրակարգում են հայտնվում պարբերաբար։ Հետո դադարեցվում կախված մեծ ծրագրի հետաձգումներից։ Խնդիրը հրատապ կդառնա, երբ շինարարության փուլը կմեկնարկի։ Այժմ պատվիրատուն առաջարկում է փաստաթղթերում ներառել անի թաղամասով շրջանցիկ ճանապարհի կառուցումը, որը կբեռնաթափի քաղաքը ծանրաքաշ մեքենաների երթևեկությունից։ Տեսիք տեղ ճարտարապետն է, հետևից է փողոցի տարած, որ շրջանցը միանա դեպի մուշկունացող ճանապարհներին, ասենք անի թաղամասը շրջանցիկ ճանապարհ ունեն, այսպեսին դեպի Արմաշեն խջուղի։ Սա հնարավորություն կունենա, որ մուտքը Բաբրայից ծանր տրանսպորտը քաղաք չի մնի այս ճանապարհով շրջանցիկով դուրս է գալիս ուլվարային Սևերսկուելի ուղղակի ճանապարհով դուրս կուկա քաղաքից դուրս։ Նախագծային գործընթացը երկու թաղամասերում մինչև հոկտեմբեր կշարունակվի։ Գրված նախագծի հիման վրա են կազմվելու փողոցաշինական ծրագրի նախագծանախահաշվային փաստաթղթերը։
Եվրոպական ընթացակարգերով ու չափանիշներով առաջնորդվելու արդյունքում աշնանը նոր միայն շինարարի մրցույթ կհայտարարվի։ Մենք նախատեսում ենք, որ 27 թվականի արդեն աշխատանքային սեզոնի բացվելուն հետ, այդ է ապրիլ ամիսը ենթադրաբար, ապրիլի սկզբից արդեն կունենանք մեր շին աշխատանքների մեկնարկը։ Եթե այս տեմպերով ու ժամկետներով գործընթացը շարունակվի եւ 2027 թվականի գարնանը երկու թաղամասերում 37 փողոցների հիմնանորոգման եւ լուսավորության ցանցի արդիականացման աշխատանքները մեկնարկեն, ապա ծրագրի ամբողջական ավարտի ժամկետը կլինի 2028 թվականի նոյեմբերի վերջ։ Ծրագրի համակարգող ու փորձագետ Արթուր Վարդանյանը չի բացառում, որ ծրագիրը լիարժեք ավարտելու համար լրացուցիչ միջոցներ ներգրավելու անհրաժեշտություն եւս կառաջանա։ Մարինե Տերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Հայաստանի բուհերից ավելի քան 140 ուսանողներ այսօր Շիրակի պետական համալսարանում մասնակցել են հանրապետական ուսանողական գիտաժողովի։ Արդեն 3-րդ տարին անցկացվող միջոցառումը երիտասարդ հետազոտողներին հնարավորություն է տալիս ներկայացնել իրենց գաղափարները գիտության տարբեր ոլորտներում, խթանել երիտասարդների ներգրավվածությունը գիտակրթական նախաձեռնություններում։ Հանրապետական ուսանողական գիտաժողովում ներկայացվում են հետազոտություններ գիտության եւ կրթության տարբեր ոլորտներից՝ ֆիզիկա-մաթեմատիկական, կենսաբանական, իրավաբանական, պատմական, բանասիրական, հոգեբանական, սոցիոլոգիական, արվեստագիտական, սպորտային ուղղություններով։ Ուսանողների ընտրած թեմաներն առանձնանում են արդիականությամբ եւ կիրառական նշանակությամբ, բացահայտելով երիտասարդ հետազոտողների հետաքրքրություններն ու մասնագիտական որոնումները։ Գիտաժողովներին մասնակցելը հիանալի եւ ձեռքբերում է, երբ որ դու մասնակցություն ես ունենում, շփում ես ունենում դասախոսների հետ, այնպիսի անձանց հետ, ովքեր ունեն մտածելակերպ, որը տարբերվում է բոլորից, այսինքն իրենց գիտական մոտեցումները ընդհանուր առմամբ։ Թեմայի խորագիրը այսպես է, ես թվային հասարակության պատասխանատու քաղաքացի եմ, իր մեջ ներառում է պատմական, այդ մեթոդաբանական ամեն ինչ, այնտեղ ինչ չէ նաև մեր թվային տեխնոլոգիաները, ուսուցչի դերը, ինչքան էլ ուզում է տեխնոլոգիան զարգանա, միևնույն է պետք է ուսուցչի դերը չկորի։ Ինչպես եւ կարելի էր ենթադրել, երիտասարդների գիտական հետաքրքրությունները հիմնականում արհեստական բանականության, թվային տեխնոլոգիաների եւ նորարարական լուծումներին առնչվող թեմաներ էին։ Թեև գիտաժողովն ընթանում էր 10 ուղղություններով, մասնակից ուսանողների մի մասն իրենց ուսումնասիրությունները նվիրել էին ժամանակակից տեխնոլոգիական մարտահրավերներին եւ հնարավորություններին։ Գարիկը սովորում է Երևանի պետական համալսարանի ինֆորմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետում։ 22 տարեկան հետազոտողը գիտաժողովին ներկայացել է նորարարական եւ արդիական թեմայով։ Գաղտնագրման ալգորիթմները, ինչպիսիք են AES-ը, օգտագործվում է բազմաթիվ ոլորտներում, վճարման համակարգերում, հայերից ծախսերում, ռազմական ոլորտներում եւ դրանց փոխելիությունները գտնելը շատ մեծ եւ արդիական խնդիր է։ Մաթեմատիկական բարդ եւ խորքային վերլուծություններ պահանջող թեմային էր առնչվում Շիրակի պետական համալսարանի ինֆորմատիկայի եւ կիրառական մաթեմատիկայի բաժնի 4-րդ կուրսի ուսանող Ալլայի հետազոտությունը, որտեղ անդրադառնում է մարդու վարքագծի, շրջակա միջավայրի հետ փոխազդեցությունների եւ այդ գործընթացներում մաթեմատիկական մեթոդների կիրառությանն ու ազդեցությանը։ Մարդկային հարաբերությունները ներկա ժամանակներում դարձել են շատ դժվար, չվերլուծվող, բոլորը միմյանց հետ կոնֆլիկտներ են ունենում հիմնականում գործնական առումներով եւ այստեղ փորձեցի կապ գտնել, թե որ իրավիճակներում մարդիկ ինչ կանեն ու դրա համար էլ վերցրել եմ մի քանի օրինակներ, բիզնես, տեղեկատվական տեխնոլոգիաներ, միջազգային հարաբերություններ եւ արդեն կապ եմ հաստատել մաթեմատիկայի հետ։ Գիտաժողովը հնարավորություն է գնահատելու ուսանողների գիտական պատրաստվածությունը, բուհերում իրականացվող հետազոտական աշխատանքների մակարդակը։ Այս առումով այն ակադեմիական մրցակցության հարթակ է համարվում։ Բոլոր համալսարաններում ունենք ուսանողական գիտական ընկերություն։ Պետք է մենք գովենք այդ ընկերությանը, որը ինքը եւս մոտիվացնում է ուսանողներին։ Եվ այստեղ կասեմ, երկկողմանի է։ Այն ուսանողը, որը ցանկանում է զբաղվել գիտությամբ, ցանկանում է ինքը զեկուցում պատրաստել, ինքը կգտնի եւ ճանապարհը, եւ կգտնի իր ղեկավարը։ Այստեղ ես կարևորում եմ ուսանողների դերը։ Իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում փոխվել է հատկապես վերջին տարիների ընթացքում, երբ հենց Հայաստանի Հանրապետությունում կարևորվում են եւ գնահատվում են գիտահետազոտական գործունեությունը։ Այս առումով ես կարող եմ ամրագրել, որ վիճակագրական տվյալների համաձայն վերջին տարիներին աճել է գիտահետազոտական գործունեությամբ զբաղվող երիտասարդների քանակը։
Ներկայացված եւ գրախոսման արդյունքում դրական եզրակացություն ստացած հոդվածները կհրապարակվեն գիտաժողովի նյութերի ժողովածուում։ Հոկտեմբերի 30-ին Շիրակի պետական համալսարանում կանցկացվի կրթության եւ գիտության արդի հիմնախնդիրները խորագրով ամենամյա միջազգային գիտաժողովը, որին կմասնակցեն նաեւ արտերկրի բուհերի պրոֆեսորներ, դասախոսներ եւ հետազոտողներ։ Հասմիկ Թումասյան, Հարություն Չակմիշյան, Հորիզոն։ Այսքան այս ժամի լրահոսում թարմացված նորություններին ծանոթացեք մեր հետագա թողարկումներում։